Արցախում փող կկանխիկացվի օրական մինչև 50,000 դրամ։ Այսինքն Արցախի Հանրապետությունում առկա բոլոր բանկոմատներից եւ փոստ տերմինալներից միևնույն վճարային քարտով կանխիկացման համար այսուհետև կգործի սահմանաչափ։ Կանխիկացման հնարավորություն կապահովի ցանկացած բանկի քարտի համար։ Սա արվում է, որովհետև Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման հետևանքով Արցախում կան կանխիկի դրամաշրջանառության հետ կապված խնդիրներ։ Բնակչության կողմից մեծ ծավալի գումարի կանխիկացումը նվազեցրել է կանխիկի դրամաշրջանառությունը։ Հայաստանում 2022 թվականի նոյեմբերին ավելի քիչ երեխա է ծնվել, քան նախորդ տարվա նույն ժամանակահատվածում։ Մասնավորապես, եթե 2021-ի նոյեմբերին գրանցվել է 3305 երեխայի ծնունդ, ապա 2022-ի նոյեմբերին 34-ով պակաս՝ 3271։ Նույն ժամանակահատվածում մեր երկրում նվազել է նաև մահվան մակարդակը 2501-ով։ 2021 թվականի նոյեմբերին մահացել է 4566 մարդ, 2022 թվականին նույն ամսում 2055, իսկ ամուսնությունների թիվը նախորդ տարվա նոյեմբերի համեմատ աճել է։ Եթե 2021-ի նոյեմբերին գրանցվել է 1429 ամուսնություն, ապա 2022 թվականին 1472։ Եվս 538 ուսուցիչ այսուհետև կօգտվի սոցիալական փաթեթով տրամադրվող ծառայություններից։ Հունվարի 1-ից սոցփաթեթի հատկացման կարգում կատարվել է փոփոխություն։ Ընդլայնվել է շահառուների ցանկը, վերականգնվել է այն հիմնադրամների աշխատողների սոցփաթեթից օգտվելու իրավունքը, որոնք նախկինում հանդիսանալով պետական ոչ առևտրային կազմակերպության աշխատողներ եղել են սոցփաթեթի շահառու։ Նրանք դադարել էին շահառու հանդիսանալ, երբ այդ պոակները վերակազմակերպվել էին ու դարձել հիմնադրամներ։ Հայաստանում 2023 թվականին կանխատեսվում է տուրիստների մեծ հոսք, որոնց թիվը, եթե չգերազանցի, ապա գոնե հավասար կլինի 2019 թվականի ցուցանիշին։ Նման վստահություն ունի զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սիսիան Պողոսյանը։ Նախատեսվում է Հայաստանը որպես տուրիստական ուղություն ներկայացնել Գերմանիայի և Ֆրանսիայի տուրօպերատորներին։ Միևնույն ժամանակ, մայիսին երկար ընդմիջումից հետո Երևանում կկայանա խոշոր ցուցահանդես, որտեղ կներկայանան Հայաստանի բոլոր մարզերը։ Դա կօգնի նորովի բացել Հանրապետությունը ոչ միայն օտարերկրյա տուրիստների, այլև հենց Հայաստանում ապրող հայերի համար։ Զբոսաշրջության կոմիտեի ղեկավարը հիշեցրել է, որ 2019 թվականին Հայաստանը այցելել 1.900.000 տուրիստ, իսկ 2022 թվականին նախնական տվյալով 1.670.000, որոնցից ամենաշատ հոսքը եղել է Ռուսաստանից, Վրաստանից, Իրանից, Միացյալ Նահանգներից և Գերմանիայից։